Հայ հեղափոխական դաշնակցությունը հանրապետական կուսակցության հետ կոալիցիայում պետք է համակարգային փոփոխություններ իրականացնի։ Ժառանգություն խմբակցության պատգամավոր Թևան Պողոսյանն այս առիթով հիշել է երեք երաժիշտների պատմությունը։ Երբ որ երկուսը կանգնած խոսում են եւ այդպես ասած շոր չափով բամբասում են երրորդի մասին, մոտենում է երրորդը իրենց, միանգամից այն մարդը, որը բամբասում էր, ասում է, չէ, ինքը շատ լավն է, ինքը տաղանդավոր է, կողքին է հարցնում, ասում է, բայց նոր ուրիշ բան է իր ասում, ընդամենը մի քանի վայրկյան է հերիք էր, որ ես դաս ծիրակվեի։ Հուսով եմ, որ դաշնակցությունը իր դասերը քաղել է, հա, ի վերջո 100 քանի տարվա քաղաքական ուժ է, որը շատ լավ պատկերացնում է, որ նախկինում ինչն է եղել խնդիրը, միգուցե այս հիմա դրան պատճառով է այսքան երկար բանակցում, որտեղ եթե նայենք, ինքը նաև յուրահատուկ մեր համար, որ բանակցությունները շատ չափով երկար են գնում եւ արդեն որերորդ անգամ է ասում են այս շաբաթվա վերջ մի փոքր էլ համբերեք մեր քաղաքական դաշտում, մի փոքր ասելով մարդիկ պատկերացնում են 1 2 3 օր, հա, չեն ասում մի փոքր պատկերեցեք եւ մի ամսից ավել ամեն ինչ կձգվի։ Կարող է եւ դա են անելու, եւ կարող է ոչ, մնացածը կարելի է կյանքը ցույց տալ, որտեւ իսկապես շատ դժվար է այսօր ասելը պայմանավորությունները կպահպանվեն, ինչ այլ քաղաքական զարգացումներ տեղի կունենան, կամ նույն դաշնակցությունը իր կոմից ներկայացված մասնագետները այդ ոլորտում կհաջողեն ինչ-որ բան փոխելու, թե ոչ, որտեւ մի բան պետք է պատկերացնենք, եթե քաղաքական մեր նախարարները կամ նախարարական կառավարման գաղափարը դա քաղաքական պորտֆելներ են, մարդիկ գալիս են տեսլականով, իրենք կարող են դրամա ոլորտի մասնագետներ չլինեն, բայց գալով տեսլականով քո այդ ոլորտի մեջ, դու պետք է փորձես քաղաքականությունը փոխես։ Հիմա եթե գալիս է մեկնու մեկը որևէ մի նախարարության գլուխ, բայց ամբողջ համակարգը կամ եղած ծրագրերը, հաստորեն ինքը պետք է կիսատ այն ծրագրերը վերցնի եւ շարունակի, որը իրենց տեսլական ծրագիրը չէր, ինչ է անելու, դադարեցնելու են, նորենն է վերելու։ Իսկ ո՞նց է փոփոխելու այդ տրանսֆորմացիան, ո՞նց է տեղի ունենալու, որ ասենք այս մի մոտեցումները պետք է փոխվեն։ Հանրապետական կուսակցությունը ուներ ուրիշ փիլիսոփայություն, իրանց մոտեցումներին դաշնակցությունը գալու է, օրինակ ասենք իր սոցիալական ինչ-որ գաղափարներ տանելով։